Սուրբ Տրոնդից 40 օրեր հետո փետրվարի 14-ին Հայաստանյա Տարակելական Սուրբ Եկեղեցին նշում է Տիարնում Թառաչը, որի մասին պատմում է Հուկաս Ավետարանիչը։ Զավակին տաճար ընծայելը վերաբերում էր միայն Անդրանիկներին, եւ քանի որ Հիսուս Քրիստոս միակ զավակն էր եւ ըստ այդ Անդրանիկը օրենքը պահվելու համար տաճար բերվել Մարիամի եւ Հովսեփի կողմին։ Երբ մոտեցան տաճարին արևելյան կողմի դուռը, որը փակ էր կառուցման ուրվանից մեծ դղրդյունով ու ճայթյունով բացվել, և 40 օրեկան Հիսուսին այդ դռնով ներս մտցրեցին։ Տաճարի մոտ Սիմեոն Ծերունին, որը Սուրբ Գրքի թարգմանիչներից էր ու սպասում էր փրկչի գալուն, Սուրբ Հոգուց ազդված մտնում է տաճար և ընդառաջ գնում տիրոջը։ Իր գիրքն առնում նրան և օգնում ու պարամանում է Աստծուն. Ամեն մեկը Աստծո զավակն է, ավակվում ենք իր հարկի տակ, մեր մեջ ունենալով իր աստվածային ներկայություն և խորհուրդը, քանի ամեն մեկը Սուրբ ավազանից ծնված լինելով, նաև տիրոջ զավակներն են, ի հոգևորը և մայր են անվանում Սուրբ Եկեղեցին։ Ուրեմն թե նախ եկեղեցին բոլորից տունն է, ոչ թե միայն քարեղեն շինությունը, եկեղեցին իր ամբողջության մեջ, իր դարավոր ամբողջության մեջ, մարդկային Սուրբ ժառանգության մեջ։ Հենց սրա համար է, որ մենք իբրև մի ամբողջ ընտանիք, նախ մեր իսկ ներկայությունն է, որ լուսավորում ենք Քրիստոսով։ Առանց Քրիստոսի լույսի չկա եկեղեցին, նշանակում է չկա նաև լուսավոր թատրոն։ Ըստ ավանդության, Տիարնընթառաջին մենք կրակ ենք վառում, նախ եկեղեցու բակում, իսկ հետո տների բակում, հատկապես նորապսակների տներում, որովհետև մենք էլ խորհրդակերպ նմանվում ենք այն մարդկանց, ովքեր մոմեր ու ջահեր վառած եկան տիրոջն ընդառաջ, դրա համար էլ փետրվարի 13-ի երեկոյան կատարում ենք նախատունակ և եկեղեցու դուրս բերված Տիարնընթառաջի մոմի լույսից վառում բոլորի ձեռքերի մոմերը և բակում դրված խուրցն ու խոտը։ Մենք խարույկի փայտերին ենք նայում, տեսնում ենք, որ ամեն մեկը տարբեր կերպ, տարբեր ձև է, բայց իմի են համակված, բայց նաև այն անշունչ է և անօգտական, քանի դեռ չկա Քրիստոս նրա մեջ հայտնված։ Դրա համար է, որ լույսը, երբ մոտեցնում ենք խարույկին, վառում այն, նշանակում է, թե մեկից սկսում է Քրիստոսով լուսավորել, ճերմացնել և մի ամբողջականությամբ կրակ ոչ դառնալ աշխարհով ունենք Քրիստոսի լույսը և ճերմությունը, այդպես իսկ բար ամբողջությամբ վերադառնալ։ Գարակ դեմի բոլոր գործող եկեղեցներում նույնպես Տիարնընթառաջի հանդավառությունն էր նախատունակի օրը։ Վառված խարույկի մոտ խմբված բազմությունը երգերով ու բարերով իրական տոնախմբություն էր վերածել օրը, ինչ որ չափով ավանդության ուժով համաժողովրդականություն կյանքի կոչելով։ Տիարնընթառաջի այս օրը նաև իրենց պսակի օգնությունը վերահաստատեցին մեկ տարին չլրացած նորապսակների շատերը։ Տիարնընթառաջը նշվեց նաև առաքելություն Հայաստան բարեգործական ասերկրոն կազմակերպությունում և Վանաձորի ցիտաթեզ դպրոցում, ուր իրենց հայրական օգնությունը շնորհեցին Տեր Ստեփանոս Քահանա Մարկարյանը և Տեր Մերոժան Քահանա Սողոյանը։ Դիվան Գուգարաստենի։